Հիմա դուք ո՞ւմ եք տեսնում վարչապետի պաշտոնում։ Ինչո՞ւ մեկը բան դուք տեսնում եք այդ պաշտոնում։ Նայեք, ես մենք փորձել ենք տեսեք ինչը գործընթացը տեղի ունենում։ Մենք փորձել ենք բարձրացնել։ Ժիշկ էր այցելել, վիրակապություն իրականացրեց, հիմա ինչպես եք զգում և ինչպես է անցել գիշերը։ Փալակ ջան, նախ ես երբեք չպիտի ուզեի այդ մասին խոսել, որևէ ձևով, որովհետև կարիք չկա դրա մասին խոսելու։ Բայց երեք գիշեր ստիպեցին պարզապես մեր, ինչ ասեմ, տեղեկատվականի պատասխանատուները շատ այլայլված էին, որ ստի մակարդակը այդքան կարող է բարձր լինել, որ տարածել էին, թե գնացել եմ հանդիպելու Ռոբերտ Քոչարյան երկրորդ նախագահին։ Հետևաբար որոշեցին ցուցադրել ինչ է տեղի ունենում, ուր էի գնացել։ Այլապես խոսելու կարիք չկար այդ թեման։ Ինչ է լինելու, լավ ենք զգում, նորմալ է։ Հիմա կհանդիպենք, պատրաստվում ենք հանդիպելու, որոշակի ուղղություններ կա գործելու։ Այսօր քիչ հետո կհանդիպենք մարդկանց հետ, կզրուցենք և արդեն քայլերը կձեռնարկենք, ինչ ենք անելու։ Ձեր գնահատմամբ ավելի կեղծ տեղեկատվական արշավով ինչ են ուզում հասցնել, ամեն մի լուսանկարի, ամեն մի ինֆորմացիայի հետևում այլ բաներ են փորձում տեսնել։ Ներածում այդ լուսանկարներն ու տեսանյութը, թե որ տարածվեց, համեմատում էին երեկվա այդ ձեր վիրակապելու Նիկոլ Փաշինյանի 2018 թվականի լուսանկարի հետ, իր ձեռքն էր այդ ժամանակ բնած։ Տարբերությունն այն է, որ ես 7 օրը արդեն նույն վիճակն է, և ես երբեք չեմ էլ խոսել այդ մասին։ Տղաներին կխնդրեմ հին նկարներն էլ կանեն, ցույց կտան, բայց ոչ ցուցադրել են, ոչ ցույց եմ տվել, ոչ արտահայտել են։ Եվ համեմատելու բան չկա, իրենք են ստիպել, որ ասենք, այլապես ինչ պետք է ասենք, որևէ խնդիր չկա։ Իսկ կեղծիկը այս մարդկանց, թե գաղափարաբանությունն է, թե կենցաղավարությունն է, թե վարքագիծն է, թե մտածումն է, և դրա համար էլ մենք այս վիճակում ենք հայտնված։ Ստի և կեղծիկի, ինչ ասեմ, հիմնարկը ուղղակի, ուրիշ ոչ մի բան։ Ամեն քայլի մեջ սուտ են խոսում, ուրիշ ամենաչնչին քայլի մեջ, ես ոստիկանների հանդեպ են սուտ խոսում։ Նայեք ինչ են անում, վահաններով, մահաններով վերել շարել են, մարդկանց են տպավորությունն են տալիս, որ այստեղ չգիտեմ ինչեր են, բարբարոսներ են ավակված, խապում են, տղեկին էլ են խապում, այսինքն ամեն ինչը խապում են, չկա մի բան, որ սուտ չխոսեն։ Երեկ էլ իմացա, տեղեկություն էր ասել, որ Սևան էր գնացել քաղաքից բացակայելու, բայց ձեզ մեղադրում են, ասում են հանրությանը մոլորեցնելով եք վերել հրապարակ և քաղաքական պահանջ շնչեցրել։ Այսինքն, հանրություն ինքն էր պահանջում, ես ուղղակի այդ հանրության եղած ամբողջ, ինչ ասեմ, զգացումները ձևակերպել հնչեցրել եմ։ Երեք անկեղծորեն ասած, բարի լույս, մեր քայլերը ներկայացնելու հերթականությունը այն չէր, ինչ որ եղավ, ուղղակի ժողովրդի ստիպմամբ եղավ։ Մենք ծրագրել էինք այդ դադարեցնելու գործընթացի մասին խոսել, և այդպես էր, ձեռքիս տեսա գիրք կար, չէ՞, դադարեցնելու գործընթացի մասին, և հայտարարեցի էլ, դադարեցնելու գործընթացի մասին խոսել, որոշակի իմաստով հանդիպում նշանակել, և հետո տեսնել, թե ինչ է տեղի ունենալու։ Բայց ժողովրդի պահանջը այդպիսին էր, դուք մեջն էիք, ներկա եք, տեսնում եք զգացումներ ինչպես են, ես չէի կարող ուրիշ բանի մասին, այսինքն ես պարզապես հնչեցրել եմ ձևակերպումը այն պահանջի, որ այստեղ կուտակված էր։ Այսօր ինչ է նախատեսված նաև։ Բնականաբար սատարում են, աջակցում են, Կանադայի հայ համայնքը ևս հանդիպում է ունենալու այսօր և խնդրել են իրենց ձեր ինչ-որ խոսքը փոխանցել, որով պիտի առաջնորդվեն ենտեղ։ Ես իրենց բնավ շնորհակալություն եմ հայտնում բոլորի անունից և որդորում եմ, որ այս հեռավորության վրա իրենց հնարավոր բոլոր տարբերակներով աջակցեն, իրենց ձայնը բարձրացնեն, աջակցելով այս շարժմանը,
որովհետև սա մեզ համար կենսական նշանակություն ունի այլևս։ Մենք հասել ենք մի կրիտիկական կետի, որից այն կողմ չեն կարող անցնել։ Մեր երկիրը պարզապես ծվեն-ծվեն լինելով, անհասկանալի ընթացքի մեջ, առանց երաշխիքների, առանց որևէ ներքին և արտաքին պաշտպանության, վերածվելով պարզապես հողատարածքի։ Եվ ես չեմ կարծում, որ մարդիկ ցանկանալու են բնակվել այստեղ։ Սա աղետի կանխման մասին է այս փուլում, աղետը կանխելու։ Եվ ամբողջ պատասխանատվությունը այս կառավարության վրա է։ Եվ պետք է իրենք բոլոր հնարավոր տարբերակներով իրենց ճնշումը բանեցնեն, ինչ հնարավոր միջոց և մեթոդ կա, որպես այս ամբողջ գործընթացը դադարի։ Եվ այո, այս մարդիկ պետք է գնան ուղղակի, տեղ չեն թողել որևէ բանը, պետք է գնան։ Սրբազան, դուք ո՞ւմ եք տեսնում վարչապետի պաշտոնը։ Ինչ-որ մեկը կա՞մ դուք տեսնում եք այդ պաշտոնը։ Նայեք, ես, մենք փորձել ենք, տեսեք, ինչը գործընթացը տեղի ունենում։ Մենք փորձել ենք բարձրացնել, հասցնել գործընթացը այս փուլին, զգացմունքի, ոչ թե զգացմունքի, այլ մարդկանց վերստին ցույց տալու են ճանապարհը, որով մեր երկիրը պետք է ընդհանա ազատագրվելով այսօրվա ստի և կեղծիքի քարոշչությունից։ Մեր գործը մինչև հիմա չի եղել քաղաքական գործընթաց։ Հիմա ինձ մեր կարծիքով պետք է, որ քաղաքական գործիչների խորհրդակցության արդյունքում արդեն ծրագրվի։ Երեք փորձեցինք խորհրդարանական պատգամավորներին հանդիպել, խոսել իրենց հետ, թե ինչ պրոցեսներով, ինչ ձևերով կգնան գործընթացները։ Իրենք պատրաստ են այդ գործընթացը այս փուլում շարունակելու և օրինական ճանապարհով փորձելու հասցնել ամբարտին, թե այդ ժամանակ պահանջվելու է նաև վարչապետի թեկնածու, այդ ժամանակ էլ երևի կհնչի։ Բայց որևէ անուն քննարկվում է։ Անուններ բնականաբար քննարկվում են, տարբեր անուններ են քննարկվում, ձեր սիրած ու չսիրած անուններ են քննարկվում, բայց ի վերջո համաձայնություն կգոյանա, թե ով կլինի, ում անձի շուրջ կգոյանա։ Սա արդեն երկրորդ կարծես փուլը լինի։ Հիմա մենք ժողովրդին արթնացնելու գործընթացի մեջ ենք։ Երեք տեսակ ինչ զգացմունքային մեծ հեղեղ կար ուղղակի, և դա պետք է ճիշտ ուղղորդել։ Այսօր վաղը, մյուս օրը գործնական քայլերի օրերն են։ Ես ճիշտ հասկացա ձեզ, որևէ անունի շուրջ դեռ համաձայնություն չկա։ Չէ, չէ, համաձայնություն չկա, ոչ թե համաձայնություն չկա, որ հակառակ են, այլ երեք նախ հնարավոր չէր այդ ամբողջացնել, իրականացնել։ Խորհրդարանական խմբակցությունները իրենք արդեն նաև կքննարկեն, որոշակի խորհրդակցություն կլինի, ամբողջ քաղաքական դաշտը ինձ թվում է, որ միախորհուրդ կլինեն այդ անձի շուրջ ու կհերճակվի հողը։ Իսկ երբ խորհրդարանական ուժերի հետ է տեղի ունենում քննարկումը, վերթրցրեցիք երկու ուժերի հետ է քննարկումը, թե Հայաստանի խմբակցությունը։ Չէ, երկու ուժերի հետ։ Իսկ քաղաքացիական պայմանագրի հետ կապ հաջողվել է հաստատել։ Արձագանք չկա, դեռ թարմ է ամեն ինչ, նոր է ամեն ինչ։ Դուք երեք Շիրակ Թորոսյանի ու Ռուստամ Բաքոյանի անունը հնչեցրեցիք, իրենք իրենց Facebook-յան էջերում տեղադրեցին Նիկոլ Փաշինյանի նկարը և գրեցին, որ Հայաստանի ընտրված վարչապետն է։ Շատ լավ։ Ստացվում է, որ այսպես հնարավորություն տեսնում եք, որ իրենցից ամեն դեպքում։ Այդ Շողիկ ջան, ես ես քանի օրը դարձել եմ քաղաքական վերլուծաբան, նայեք, ուզելով չուզելով։ Մենք գործընթացը քայլ առ քայլ պիտի գնա առաջ, անշուշտ հնարավոր է, ինչու ոչ, հնարավոր չի։ Այսինքն դուք հնարավոր եք համարում, որ իշխող ուժից կմիանան նախագահ։ Միանալու չմիանալու մասին չեմ ասում, գործընթացը այդպիսի ընթացք ունի, չէ՞, պետք է որոշակիորեն և ճնշում լինի, և թելադրանք լինի, և բանակցություններ լինեն, որպեսի համախորություն գոյանա, որ այդ գործընթացը ավարտվի, և դա միակ տարբերակը չի ամեն դեպքում։ Իսկ անունները, որոնք շրջանառվում են,
քաղաքական գոր ուժերից են, ինչ որ բանավոր է սպայներապարակ։ Հնարավոր է քաղաքական ուժերից չլինեն։ Բացառում եք, որ Ռոբերտ Քոչարյանի անձը կքննարկի։ Չէ։ Բացառում եմ, չէ, այդպիսի հարց չկա հրապարակում։ Մարդիկ ստեղծեցին այդ միֆը։ Ես Ռոբերտ Քոչարյանը ձեզ ասեմ, երկրորդ նախագահին կյանքումս մի անգամ եմ հանդիպել 2001 թվականին Սևանի թերակղզում, երբ վեհապարի հետ այցելել են Վազգենյան դպրոց, ընդամենը 5 րոպե։ Այս օրերին էլ պաստորեն իր հետ հանդիպում չեք ունեցել։ Շողիկ ջան, ես որևէ մեկի հետ հանդիպում ունենամ, թաքցնելու խնդիր չունեմ։ Որովհետև քաղաքական ուժը իշխող ասում է, որ այս ստախոս են, իրենք ստախոս են, երեք չտեսակ։ Ես գնացել եմ ոտքերս վիրակապելու, իրենք ասում են գնացել են Ռոբերտ Քոչարյանին հանդիպելու։ Այս մարդիկ ստախոս են։ Ինչ ասեմ ես, ամեն ինչը սուտ է այս մարդկանց մոտ, իրենք էլ են սուտ։ Այսինքն ձեր ասածից կարող ենք ասել, որ երկրորդ նախագահի թեկնածության հարց չի քննարկվում։ Ես ոչ երկրորդ նախագահի հետ խոսել եմ, ոչ քննարկել եմ, ոչ էլ իրեն սատարող կամ իր կողմից սատարող ուժերի հետ։ Այդ հարցը բացարձակ։ Իսկ օրինակ Արման Թաթոյանի անունը, նրա անվան մասին հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է։ Այսինքն այս դեպքում դու մարդիկ իմ անունն էլ են քննարկում։ Իսկ դուք պատրաստ եք, եթե այդպիսի պահանջ ներկայացնի այն մարդկանց այն։ Նայեք, ես երկու սկզբունք ունեմ, որոնց մասին հետո կխոսեմ։ Տիրոջ կամոք թող լինի, վերադառնալով այսօրվա ձեր անհնազանդության, խաղաղ անհնազանդության, այդպես կոչնչեցրեցիք երեք, ինչ ձևաչափով, ինչ է լինելու, մա կհայտարարեք։ Հիմա գնանք, մարդիկ ընդեղ կհավաքվեն քիչ հետո, մեր ժողովուրդը գիտեք, շատ ուշ ժամի էստեղ են եղել, հազիվ եմ տուն ճանապարհել բոլորին։ Ժամը երևի վերջի մարդկանց 4-ն էր առավոտյան, որ ճանը 4:30 առավոտյան խնդրելով, աղաչելով տուն եմ ճամփել։ Իսկապես շատ մեծ ժողովուրդ էր հավաքված, սպասում էին։ Իսկ դուք մտավախություն չունեք, որ մարդկանց հնարավոր է հերթական հիասթափությունը։ Չէ, ինչու՞։ Ես փողոցում չեմ։ Չէ, փողոցում լինելը չի, ուղղակի պրոցեսի վերջնարդյունքում է։ Սա ծանը, նայեք, մենք ընդհանրապես շատ զգացմունքային ենք մոտենում խնդիրներին։ Երեկվա ամբողջ տեղի ունեցածը արտնության առաջին, այսպես ասած, արցանագրումն էր եւ սկիզբը ամեն ինչի, ոչ թե վերջը։ Մեր մտքի մեջ շատ պարզ պիտի լինի, մենք այդքան մեծ ժողովրդի հավաք, այդքան հուսալի, ցուսավար, պիտի շարունակվի գործընթացը ուղղակի։ Սա բազան ամուն այն ամենայնիվ չեք բարձրանում, գոռում ես ուժից հայտարարում են, որ չեն գնալու, հա, վարչապետին անվստահություն հայտնելու ճանապարհով։ Այդ դեպքում դուք ինչպես եք պատկերացնում գործընթացը, ինչ քայլեր պետք է անեք, հա, չգիտեմ, ճնշումներ, ինչ տարբերակներ են քննարկվում, եթե պատգամավորները հայտարարում են, որ բոլոր հնարավոր օրինական ճանապարհով տարբերակներ են քննարկվում։ Օրինակ սուրճ խմելը։ Ում հետ։ Այնտեղ փողոցում։ Խնդիր չի, հիմա դուք ուզում եք, որ ես ամեն ինչ պատմեմ։ Դե նաև համակիրներն են ակնկալում։ Համակիրները վստահում են, լսում են, անպայման չի, որ լրատվամիջոցներով տարածենք, ադրբեջանցիք էլ են նայում հիմա, ասենք, ինչ, եղավ բան։ Ինչ որ կարիք կա խոսելու, խոսում է, ով ինչ չափաբաժին պետք է ունենա, ունենում է, մնացածը ընթացքում։ Այսինքն, եթե խորհրդանում ձեզ չհաջողվի, հա, իմպիչմենթի հասնել, փողոցային պայքարով եք փորձելու ձեր անջին հասնել, ինչ տարբեր։ Քայլ առ քայլ, որոշակի իմաստով, այս ամբողջ եղածը երեկվա պետք է տեղափոխվի քաղաքական լուծումների դաշտ։ Ու վերջ, այսքանը ասեմ, անցնենք առաջ։